Արգել պարոն Գարեսյան, արգել պարոն Ուկասյան, արգել ներկաներ։ Նախ ամեն բանից առաջ ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել այս հրաշք օրվան ինձ հրավիրելու ու առավել ևս պարտավոր հյուրի կարգավիճակ տալու համար։ Շատ շնորհակալ եմ։ Սաբեց պատիվա։ Գիտեք, անկեղծ ասած, մասնակցել մի պրոցեսի հիմնադրման, որ իր նպատակն ա դրել կերտելու հզոր Հայաստան, հզոր Արցախ, ոչ մեկի առջև չխոնարհվող ժողովուրդ, սա շատ մեծ գործընթաց է, շատ մեծ հաստարտային ծրագիր է, որ մենք այսօր մասնակից ենք դառնում։ Գիտեք, ես դինետիկուն ազգային շարժում է իր ստեղծման իմ հիմնադրման առաջին իսկ օրվանից իր առջև դրել է մի նպատակ, սեղմել էն ուժի ձեռքը, համագործակցել էն ուժի հետ, որը որ երբեք չի խոնարհվելու էն կարմիր գլխարկի առաջ, որը որ ներկված է իր երեխեքի, իր ծնողների, իր պապերի արյունով։ Ընդհանրապես մի քանի օր առաջ ես այս խոսքերի համար, քանի որ ես հարցազրույց տվեցի պարոն Սարաբյանին, Հրանտին, այդ մեջբերում է ինձ եղավ հարց, իսկ արդյոք ինչպես եք նայում այսօրվա գործող իշխանության, այսօրվա հայագործան իշխանության, գիտեք, մենք պատմության ընթացքում հայ ժողովրդի, մեր ժողովրդի, ես որ ասում եմ մեր հայ ազգի, ես չեմ տարանջատում Եզդին ու հայ, որովհետև այսօր Հայաստանի, Արցախի պատմությունը եթե վերցնենք եւ նայենք, մեր երկրի, մեր երկրի, համատեղ երկրի, հայրենիքի հիմքերը շավախված են, այդ բետոնը, կայուն բետոնը, նաև հազարավոր Եզդի երիտասարդների նվիրյալների արյունով։ Ես չեմ կարող նայեմ այն ցեղասպանվածներին, 14 թվականին վերջի ցեղասպանությունը Եզդիների, որից ընդամենը 6 տարի հետո կույր քաղաքակրթության աչքի առաջ, հերթերությունների լրության աչքի առաջ տեղ ունեցավ արցախյան մորթը։ Ինչի համար մորթ? Որովհետև գնդակոծվում են և դպրոցները, և հիվանդանոցները, և կարմիր խաչով, հա, նշված մեքենաները, և խաղաղ բնակավայրերը, եթե սա մորթ չէ, ինչ էր։ Ամբողջ աշխարհը լռում էր, թե ոնց է տնքում արյան մեջ արցախցին։ Ու ամբողջ աշխարհը այսօր լռում է, կամ ասենք հիացմունքով է նայում, թե ոնց է հակահայը զոհասեղանին դրե հային ու արցախցում։ Մի ազգի, նույն ազգի, չէ տարանջատում։ Բայց այսօր զոհասեղանին, թուրք-ադրբեջանական խրախճանքի զոհասեղանին դրված է հայի ապագան։ Սրանք հակահայերը, հայ ազգի չլինելու նվիրյալները։ Արգելի պարոն Գալստյան, քանի որ ուղիղ եթերում է նաև պարոն Ուկասյանը, գիտեք, ես ուզում եմ ուղղակի երկու ոտք առաջ գալ և որպես համագործակցության առաջարկություն սեղմեմ ձեր ձեռքը, օնլայն նաև ձեր ձեռքը, պարոն Ուկասյան։ Հարակցում անեմ, որը մինմ եվ Վարդան Ուկասյանի ծրագրի մեջ, Վարդան ուղարկի տեղական չխորացավ անգոր ծրագրի կետերից, այո նաև նշվացը, որ մեր իշխանության գալու դեպքում Հայաստանի Հանրապետությունը գիրավելու այդ բոլոր ջանքերը Եզդիների 2014 թվականի ցեղասպանությունը ճանաչելով։ Ես ուղղակի մի վերջնական, հա, իմ խոսքը անթոփելու հետ կապված այս ձևին մի բան ունեմ։ Ուրեմն ձեր բոլորի առջև, նաև լրատվամիջոցների առջև համոզված եմ, 100,000-ով մարդիկ կնային նաև այսօրվա հաղորդումը, հա, այս ձևով ասեմ, հերացակում է։ Ուրեմն Եզդիների տուն ազգային շարժման հիմնադիր խումբը առաջարկում է գործող վարչակազմի Նիկոլի գլխավորության պատմական բանավեճ
հրավիրում ենք, ուղեք եթերում։ Պատմական բանավեր, ուրեմն եզդիները, եզդիական խումբը իմ գլխավորության պաշտպանելու է Հայաստանի եւ Արցախի իրավունք ու տարածքային ամբողջականությունը, Նիկոլ Փաշինյանը իր խմբի հետ պաշտպանելու է հայ-ադրբեջանական, թուրք-ադրբեջանական իրավունքը ու հայի կործանումը, տենենք ով կհաղթի։ Շնորհակալություն։ Պարոն Մուրադյան, համոզվացեմ այդ հարցում դուք եք մեզ կօգնել, որ ուղիղ եթերը տեղի ունենա, կամ բանավեր չի։ Բանավեր չի։